առաջ, մինչև պատերազմ, մինչև 18 թվական, հա։ Բանակը այն ինստիտուտներից էր, որը թոփային ամենաբարձր հանրային աջակցություն եւ, այսպես ասած, սեր վայելող կառույցներից էր, ինչից նույնպես մի քիչ առաջ խոսում էինք նրա մասին քեզ հետ, որ փաստորեն ամեն ինչ արեցին, որպեսզի վարկաբեկեն, որպեսզի հնարավորինս քանդեն այդ ինստիտուտը, որպեսզի, չնայած մի կողմից, գիտես, այդտեղ մի հատ փոքր, այսպես ասած, կյանքի դաս էր բոլորիս համար, որ մարդիկ, որոնց մասին նաև կարծում եմ ես ու դու ինչ որ միֆական բաներ ունեինք, պատկերացումներ ունեինք, իրականում պարզվեց, որ լրիվ այլ են, հա։ Եւ այստեղ էլ կյանքը դա օրինակ այն սխալներից է, որը ես ընդունել եմ, որ չի կարելի մարդկանց այդ կրեդիտը չափից շատ տալ։